Համակոմարի հարգելի ներկաներ, ասել, որ Հայաստանն այսօր հայտնվել է ծանրագույն քաղաքական ճգնաժամի առջև, մեղմասացություն կհնչի։ Հատկապես վերջին Արցախյան պատերազմում կրած դաժան պարտությունից հետո մեր երկիրը հասել է մի եզրագծի, որից այն կողմ գոյաբանական մարտահրավերներ են այլևս, Հայաստանի տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը և մեր ազգի հավաքական գոյությունն այս հողի վրա։ Իրականությունն ավելի մռայլ է դառնում, երբ տեսնում ենք, թե ովքեր են այսօր հավակնում իբրև թե լուծել այդ մարտահրավերները, բայց իրականում իշխանություն են տենչում բացառապես անձնական մոտիվներով։ Նախ և առաջ օրվա իշխանությունը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ։ Այս իշխանությունն ունի ըստիս երեք բնութագրիչ, որոնք համակցության մեջ նրան դարձրել են մի իսկական փորձանք մեր երկրի ու ժողովրդի գլխին։ Առաջին, կառավարման ունակությունների բացարձակ բացակայությունը, որոշումներ կայացնելու և իրագործելու անկարողությունը, ինչպես նաև քաղաքական մանկամտությունը, եթե չասենք տհասությունը։ Երկրում առկա ինչ խնդրի էլ, որ այս կառավարությունը դիպչել է, ոչ միայն չի լուծել, այլև ավելի է խճճել, հարամել, փչացրել ու ձախողել այն։ Դրա բար օրինակներն են մարտի 1-ի գործի բացահայտումը, սահմանադրական դատարանի ճգնաժամը, դատական և կրթական համակարգի, ինչպես նաև Փաշինյանի պարբերաբար ազանգած ինստիտուցիոնալ կաթվածի հիմնախնդիրները, էլ չխոսած կործանարար արտաքին քաղաքականության մասին։ Ինչին դիպչել են, ինչպես ժողովուրդն է ասում, ունքը շինելու տեղը աչքն էլ են հանել։ Վերը թվարկված ու մնացած բոլոր խնդիրների լուծման հարցում իշխանությունը մշտապես թաշկինակի արագությամբ դիրքորոշումներ է փոխում։ Կհիշեք, 1. Ոստիկանությունն ու ԱԱՑ-ն նախարարությունների վերածելը ճիշտ գաղափար էր, սխալ գաղափար էր, հետո դարձավ ճիշտ, հետո կրքին դարձավ սխալ։ 1. Ճիշտ էր ամուրսարը շահագործելը, հետո պարզվեց սխալ էր, հիմա կրքին դարձել է ճիշտ։ 1. Նախագահական կառավարման համակարգը համարվում էր կործանարար Հայաստանի համար, հիմա համարվում է արդյունավետ։ 1. Արցախն առանձին միավոր էր, պետություն էր և պիտի առանձին մասնակցեր բանակություններին, 1 էլ պարզվեց Արցախը, Հայաստանը և վերջ։ Եվ այսպես շարունակ, սրանք սա մի վարքագիծ է, որը իրականում շատ թանկ է արժեցել Հայաստանը։ Ինչ վերաբերում է քաղաքական տհասությանը, տեղին է հիշել այս իշխանության և հատկապես նրա ղեկավարի արտահայտած մտքի մի քանի գոհարներ։ Մասնավորապես, որ իրականում ճիշտը սխալվելն է և սխալվելն է հաջողության գրավականը, որ եթե պարտվենք, մեզ պարտված չպետք է համարենք, որ մեզ չի հետաքրքրում հնարավորը, մենք անհնարին իրագործող ժողովուրդ ենք, որ թշնամությունը պետք է կառավարել, մտքեր, որոնք քաղաքական հետևանքների առումով կործանարար են, իսկ բանականության տեսանկյունից կատարյալ ցնդաբանություններ։ Երկրորդ բնութագրիչը, քաղաքական ու եթե կուզեք բարոյական ու մարդկային պատասխանատվության զգացման բացարձակ բացակայությունը և դրանից ամեն գնով խուսափելը։ Բոլոր իր ձախողումների համար Նիկոլ Փաշինյանն ունի պատրաստի մեղավորներ։ Դա կարող է լինել իր թիմակիցը, նախկինները, ԶԼՄ-ները, միջազգային հանրությունը, մի խոսքով բոլորը, միայն ոչ ինքը։ Անպատասխանատվության ամենացցուն օրինակներն իհարկե կապված են պատերազմյան և հետ պատերազմյան շրջանի հետ։ Պատերազմում իր պարտության համար Նիկոլ Փաշինյանը տարբեր առիթներով մեղադրեց ժողովրդին, բանակին, նախկիններին, միջազգային հանրությանը, իրեն համեստաբար դնելով դրան շարքում հավասարը հավասարի, այնինչ տարական բարոյականություն, ազնվություն և պետական մտածողության նշույթ ունեցող որևէ անհատ,
Պիտի ծնկաչոք ներերություն խնդրեր եւ հավիտյան չքվեր ժողովրդի աչքից։ Եվ երրորդ ու թերևս ամենակարևորը՝ անելիքի բացակայությունը։ 2018 թվականի իշխանապողությունից հետո այս կառավարությունն այդպես էլ ունակ չեղավ ձևակերպել իր անելիքը, հասարակությանը չներկայացրեց գետ 1 ամփոփ ծրագիր, բարեփոխումների որևէ հայեցակարգ։ Փոխարենը գրեթե բառացի պատճենեց Սերժ Սարգսյանի կառավարության ծրագիրը, 1-2 բացառություն չհաշված չձեռնարկեց ռեալ բարեփոխումներ որևէ ոլորտում, հասարակությանը հրամցրեց միայն ականջահաճո նպատակներ, որոնք բանական մարդու համար կարող էին ընկալելի թվալ միայն որպես կոմեդիայի ժանրի նմուշներ։ Մի խոսքով, այս կառավարության կողմից ձեռնարկվում էին բացառապես քայլեր, որոնք բխում են ոչ թե երկրի առջև ծառացած խնդիրներից, դրանց խելամիտ ախտորոշումից ու դրանք լուծելու պետության կարողություններից, այլ պայմանավորված էին միմիայն անձնական փառքի ու ամբոխահաճության մոտիվներով։ Իսկ երբ իշխանության ղեկին նստած անելիք չի ունենում, անխուսափելիորեն տեղի ունենում հետևյալը։ Նախ, անձը սկսում է կարչել աթոռից, իշխանությունն իր համար դառնում է նպատակ, այլ ոչ թե միջոց ծառայելու պետությանն ու քաղաքացիներին, ինչի ականատեսն ենք հատկապես նոյեմբերի 10-ից սկսած։ Երկրորդ հետևանքը պետական կառավարման համակարգի, ուժային կառույցների, դիվանագիտության կատվածահար լինելն է, ինչի ականատեսնենք այսօր եւ ինչի ականատեսնենք նույնիսկ պատերազմից առաջ, որովհետեւ պետական համակարգերը չեն կարող կենսունակ մնալ, եթե իրենց առջև դրված չեն կատարման ենթակա հստակ խնդիրներ կամ այդ խնդիրները փոխվում են շաբաթը 1 պարբերականությամբ։ Անելիքի բացակայության հաջորդ անխուսափելի հետևանքը կոռուպցիոն գայթակղությունների տրվելն է, որի նշաններն արդեն վաղուց երևում են, եւ Աստված մի արած է այս իշխանության վերարտադրման պարագայում ավելի են ուշ գնանալու։ Եվ վերջապես Ղարաբաղյան քաղաքականության հարցը եւ Նիկոլ Փաշինյանի ու նրա թիմի գործած մեծագույն հանցանքը։ Նիկոլ Փաշինյանն ու նրան պաշտպանելու փորձանողները նշում են, որ Ղարաբաղյան հարցում այս իշխանությունը ստացել է ծանր ժառանգություն։ Անկասկած, դա այդպես է, դա ճիշտ արձանագրում է, երկու կարծիք լինել չի կարող։ Նախկին երկու հանցավոր վարչակարգերը, առաջնորդվելով ոչ մի թիզականության ու կեղծ հայրենասիրության սնանք գաղափարներով, ինչպես նաև գլխավորելով կոռուպցիան և թալանը, մեր պետությունն ու Ղարաբաղյան հակամարտության բանակցություններն իսկապես հասցրել էին վտանգավոր հանգրվանի։ Կրկնում եմ, սա ճիշտ արձանագրում է, բայց սա ոչ թե պետք է առիթ լիներ Նիկոլ Փաշինյանի համար Հայաստանի Ղարաբաղյան քաղաքականությունը շիլապլավի վերածելու, բանակցությունները սեփական կետից սկսելու, Մյունխենյան սկզբունքներ երկնելու, հակառակորդի հետ հեգնական ու սպառնալից խոսելու, դաշնակիցների հետ հարաբերությունները փչացնելու, իսկ դաժան պարտությունից հետո նույն այդ ցանը ժառանգությանը որպես արդարացում հղում անելու։ Հակառակը, եթե ստացել ես ծանրագույն ժառանգություն, ուրեմն բոլոր քայլերը պետք է լինեն տասնապատիկ ավելի զգուշ, ավելի հաշվարկված եւ իրատեսական։ Պատկերավոր ասած, եթե մտնում ես խարխուլ տնակ, որևէ պարագայում կտրուկ շարժում չես անի, ուր մնաց թե գլխին երկրորդ հարկ կառուցես, որովհետև կկորցնես եւ նորակառույցը եւ խարխուլ տնակը։ Նիկոլ Փաշինյանը փոխարենն արեց այս միակ բանական մոտեցման ուղիղ հակառակը, հասկանալով սա իր իսկ խոստովանությամբ, որ Հայաստանը կանգնած է Ղարաբաղյան հակամարտության հանգուցալուծման առջև, կամ ստատուս քվոն արտացոլող, բայց իր համար անընդունելի կարգավորման ծրագրի ստորագրմամբ, կամ պատերազմի միջոցով, նա կայացրեց մեր պատմության նոր շրջանի թերևս ամենախելագար, ամենացնորամիտ ու հակապետական որոշումը, այն է սադրել պատերազմ ստատուս քվոն իոքոտ Հայաստանի փոխելու նպատակով։ Նիկոլ Փաշինյանի գործողությունների որևէ այլ բանական բացատրություն չկա,
Դա է հաստատում նրա որդեգրած նոր պատերազմ նոր տարածքներ դոկտրինը, դա է հաստատում նախապատերազմյան շրջանի իշխանական քարոշչությունը, դա է հաստատում նաև այն հանգամանքը, որ Նիկոլ Փաշինյանն ուներ մի քանի ռեալ հնարավորություն պատերազմն ավելի վաղ կանգնեցնելու և չարեց դա, մեր ազգին տանելով դաժան ու արյունալի պարտության, ինչի համար արժանիորեն վաստակեց ազգակործան պատուհասի հավերժ խարանը։ Եվ հիմա ազգի ու պետության գլխին այս ավետը բերելուց հետո Նիկոլ Փաշինյանը դեռ հանդգնում է կրկին իշխանության հայտ ներկայացնել, հասարակության հետ խոսելով իր ձեռքի տակ մնացած միակ զենքով, նախկինների վերադարձի շանտաժով։ Իրականում նախկինները և Փաշինյանը դաշնակից են, միմյանց թթվածինը, էներգիայի աղբյուրը, էլ չասած, որ պահանջատիրության, հայդատականության, ոչ մի թիզականության ու հասարակությանը ստելու հարցերում նրանք սիամական երկվորյակները։ Բայց մեր ազգն անմեր սունակների ու հանցագործների միջև այս երկընտրանքի պատանդը չի կարող մնալ։ Հետևաբար մեր պարտքն է անել ամեն ինչ այդ երկու դաշնակից ուժերին էլ մեր արնակամ եղած պետության ղեկից հեռու պահելու համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Փաշինյան, այս իշխանության բավականաչափ հետաքրքիր դիագնոզը տալու և Նիկոլիզմների հավաքածուն ներկայացնելու համար։ Իսկ հիմա խոսքը տրամադրվում է Հայ ազգային կոնգրեսի փոխնախագահ Արամ Մարոյանին։ Մինչև ելույթս մի հատ հաճելի առաքելություն ունեմ։